ձեր հանձնարարականի կատարումը ապահովելու նպատակով աշխատակազմի համապատասխան ստորաբաժանումների մասնագետների կողմից իրականացվել են կառուցապատվող շինարարական օբյեկտներում շրջայցեր, որի շրջանակներում բոլոր բազմաբնակարան բնակելի շենքերի կառուցապատողները նախազգուշացվել են շինարարական հրապարակները պատշաճ կազմակերպելու և կահավորելու ուղղությամբ։ Մասնավորապես տեղեկացվել են փոշեգլանիչ ցանցերի, ջրցան թնդանոթների և բեռնատար մեքենաների անվադողերի լվացման գործընթացը պարտադիր կազմակերպելու համար։ Հարկ եմ համարում նշել, որ կան կառուցապատողներ, որոնք արդեն կազմակերպել են նշված պահանջների կատարումը, մասնավորապես՝ Անի Պրեմիում Դիվելոփմենթ, Ռենշին, Գյուրջան այգիներ, Օր Դեվելոփմենթ, ML Մայնինգ, Կամ Դեվելոփմենթ ՍՊՆ-ները և Լույսեր ՓԲ ընկերությունը։ Հարգելի պարոն քաղաքապետ, մեր կողմից նշված գործընթացի նկատմամբ իրականացվող վերահսկողությունը կրում է շարունակական բնույթ և ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցներ նշված պահանջները բոլոր շինարարական հրապարակներում ապահովելու ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Մի հատ խնդրեմ նորից դնեք էլի տեսանյութը։ Պարոն Խոջյան, ճիշտ եմ հասկանում, որ հիմնականում խոշոր կառուցապատողների մոտ բազմաբնակարան բազմաբնակարան չորրորդ ռիսկայնություն, համալիրներ և արդեն իսկ տեղի են ունեցել որոշակի կոնկրետ քայլեր։ Քայլեր կան ձեռնարկված, պարոն քաղաքապետ, կան նաև միջոցներ ձեռնարկված կառուցապատողների կողմից, որը իրավական ակտերով դեռ ամրագրված չեն, բայց արդեն իրենք իրենց պատրաստակամությունն են հայտնել այդ գործընթացին մասնակցելու և համապատասխան միջոցներ ձեռնարկելու ուղղությամբ։ Շատ լավ, ես ռեժիսորին խնդրում եմ այնուամենայնիվ տեսանյութի վրա հիմնական շեշտը դնել, որովհետև իրականում այս վերջին 2-3 շաբաթների ընթացքում մեր կառուցապատողները իրականում տեսանելի փոփոխություն կա և նաև տեսնում եմ նաև այդ ջրային այդ թնդանոթները կա։ Այո, արդեն որոշ տեղեր արդեն տեղադրված են, մյուս կառուցապատողներն արդեն գործընթացը կազմակերպել են, որպեսզի ձեռք բերեն այդ թնդանոթները։ Շատ լավ, շնորհակալ եմ։